Perciò aspon des nemanin hunor mernem lăsfas kianko hazar hazar des nemanin hunor mernem ahuriani çarevi bez sunu peşen halkuren o Tarats mi nor si rotog iag, desnem anin nun nor mernem. Սա մեր գյուղի տունն է, մատիտով եմ նկարել, սա էլ հորս տնկած ծառն է. Եղ շատ քաղ սրպամ է, իմ բաբան իմ մաման աստեղ է, աստունըմ բաբանը սարք է, ամեն դարի իկամ երտամ երի հողի համար, աստեղ իմ ծմվի է, ուզեմ աստեղ մերն է։ Միշտ նայելով մեր հորական տանը լաց եմ լինում ու անցնում։ Այն ժամանակ ոչինչ չունեինք, գաղթական էինք, մի կերպ տուն սարքեցինք ու հիշում եմ, թե ոնց էինք քարկրում։ Հայրս կաղ էր խեղճը, մենք էլ փոքր, բայց օգնում էինք մեր հորը։ Մայրս լուսահոգի, նույնպես կրում էր ու շարում։ Հիշում եմ, անընդհատ քար էինք բերում ու ասում, հայրիկ, զգուշ որ չընկնես։ Այժմ ուրիշներն են բնակվում այնտեղ, ու ես շատ եմ նեղվում։ 100 անգամ էլ անցնեմ, նայում եմ հորստան ու ասում, թող նրանց աչքերը քոռանան։ Չնայած շատ փոքր էի, բայց մայրս ամեն կերպ ուզում էր ինձ կրծքից կտրել։ Ու խաբեց, ասելով, թե կրծքերը մնացին գյուղում, իսկ Ստամբուլում ծիծ չկա։ Կարծես, թե համոզվել էի, բայց երբ նստում էի եկեղեցու շեմին, ով ներս էր մտնում, հարցնում էի, արդյոք գյուղից բերել են մամայիս ծիծիկները։ Ոչ ոք ինձ չէր հասկանում, և դա ինձ մեծ ցավ էր պատճառում։ Սասունի մեջ հայ չմացի անել, շատ պագասը, ասիմ երկու տուն, իրեք տուն, միկ լսաղեղնինք իկանք վերտանք, բաբայի յադիգարը հատրայ աստեղ, այդո չնքի դեմ, իկ մերնենք, երեղեք իկան, թե չնիք է, են չնքի դեմ։ Մեր համար դժվարը, Hoyenu ubarenu ubarenu ubar hoyenu ubar hoyenu ubarenu ubarenu ubar jan hayran sasuna asar yere karu ubar hoyenu ubar ahçigi horodigi hemsi irun jan hayran Pakematun zi koy khairun koyinu bar Hazar erin yege kvettirun Yana hayran Koyinu bar, nu bar, nu bar Koyinu bar Sasına asar yer karu bar Cami hayran